Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությանը տուգանեց 60 միլիոն դրամով սպառման համակարգերը ցանցին միացման սահմանված կարգի խախտումների համար։ Каждому из заявителей мы направили соответственно письмо с просьбой рассмотреть вопрос, я подчеркиваю, с просьбой рассмотреть вопрос, кто соглашался, с тем работали. Հանձնաժողովի նիստի օրակարգում ընդգրկված էր 21 հարց, որից 18-ը վերաբերում էր հեցին։ Եվգենի Բիբինը առաջարկում է օրակարգի երկրորդ և երրորդ հարցերը, որոնք վերաբերում է հեցի կորուստների հաշվարկմանը, քննարկել 1 հարցի ներքո։ Свою позицию в отношении вопроса номер 2 мы подробно изложили письмом в ваш адрес 18 числа. Нам действительно непонятно, почему сегодня или непонятны мотивы изменения фактического порядка, который есть на сегодняшний день. В любом случае, с функцией передачи расчета потери нашего товара иным лицом, мы не согласны. Эти рекавари болор арачаркутюннер, но арачаркутюннера мержвецин. Եվգենի Բիբինը լքեց նիստերի դահլիճը, չպատասխանելով լրագրողների հարցերին։ Հեցի թույլ տված խախտումների վերաբերյալ Ռոբերտ Նազարյանի գլխավորած կառույցը ստացել էր 18 վարչական վարույթ, որից 4-ը կարգավորվել էր մինչ այսօրվա նիստը։ Եվս 3 հարց էլ հանվեց նիստի ընթացքում։ Հակառակ դեպքում տուգանքը կկազմեր ոչ թե 60, այլ 75 միլիոն դրամ։ Բոլոր տարիներին պարբերաբար տուգանել ենք, բայց ոգների քանակը նման ուրեմն մեծ չի եղել։ Բիբինին հարցեր չկարողանալով տալ լրագրողները հարցերն ուղեցին նրա խոսնակ Նատալիա Սարջանյանին։ Տեղեկություն կա, որ Սամվել Կարապետյանն է պատրաստ գնել այն։ 5-րդ անգամ նույն հարցն եք տալիս, 5-րդ անգամ պատասխանում եմ, չկան։